13 տարի առաջ այսօրը նոյեմբերի 4-ին նույնպես տոնական ողանջում էին մայրավանքի զանգերը, ողջունելով լուսավորչի գահի 132-րդ գահակալին, Գարեգին II Ներսիսյանին։ Հայ եկեղեցու Հայաստանյան և աշխարհասփյուռ բոլոր թեմերի առաջնորդները, մայրաթորի միաբանները վեհապար հայրապետի նախագահությամբ թափոր կազմեցին դեպի մայրավանք։ Տոնի առիթով հայոց հոգևոր կենտրոն եկած հավատացյալներն ու հյուրերն ընդառաջ էին գնում, շնորհավորելու ամենայն հայոց հայրապետին և ստանալու նրա օրհնությունը։ Գահակալության տարեդարձը միած նայեջ մայր տաճարում էր հավաքել հոգևորականների, հյուրերի ու մեծաթիվ հավատացյալների։ Ներկային նաև նոյեմբերի 1-ից 3-ը թեմական ներկայացուցչական 4-րդ ժողովին մասնակցելու համար մայրաթոր ժամանած Երուսաղեմի և Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությունների ներկայացուցիչներ, հոգևոր ու աշխարհիկ գործիչներ։ Տոնական սուրբ պատարագը մատուցեց Տեր Սահակ եպիսկոպոս Մաշալյանը Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությունից։ Գարեգին II ամենայն հայոց հայրապետի գահակալության այս 13 տարիները հոգևոր արթնության և զարթոնքի մի շրջան եղան հայության համար։ Իջմա Սուրբ Սեղանի առջև Սահակ Սրբազանը շնորհավորելով ամենայն հայոց հայրապետին գահակալության տարեդարձի առիթով անդրադարձավ մայրաթորի կարևոր դերակատարությանը հայ եկեղեցու միասնականության պահպանման գործում։ Հեշտ գործ չէ ամենայն հայոց հայրապետը դառնալ, որովհետև անոր մարդականությունն է եկեղեցվո բոլոր մոմերը վար պահել և վեր պահել Սուրբ Խաչը միշտ հաղթական։ Սուրբ պատարագի ավարտին կատարվեց հայրապետական մաղթանքի արարողություն։ Արարողապետը Երուսաղեմի պատրիարքական տեղապահ Տեր Արիս արքեպիսկոպոս Շիրվանյանն էր։ Ներկաներ նախոտք բարձրացրին մեր եկեղեցու մայրաթոր Սուրբ Էջմիածնի պայծառության, ինչպես նաև ամենայն հայոց կաթողիկոսի առողջության ու բազմամյա գահակալության համար։ Վեհապար հայրապետի գահակալության առիթով բազմաթիվ շնորհավորական հրագրեր է ստացել մայրաթորը։ Գարեգին II-ին շնորհավորում և պեղմնավոր գործունեություն են մաղթում պետական այրեր, հավատացյալներ։ Վեհապար հայրապետի արձնագրած հաջողությունները իբրև հայրապետ ամենայն հայոց բազում են շինարարական, գրթական, տաստիարակչական, ընկերային և այլ մարզերու մեջ, և մենք ուրախ ենք, որ վեհապար հայրապետը մեծ խանդավառությամբ կփորձե այդ բոլոր մարզերու մեջ Հայաստանի այս առաքելական եկեղեցին դեպի հարաճ տանիլ, թե Հայաստանի մեջ և թե ամբողջ արդասահմանի տարածքին։ Ով գավադար սրանի շուրջ մի տասնամյակ առաջ, երբ ամեն դեղ ավերակ էր այստեղ, որ այսօր այս կանքեղեցիկ կերպով ուրեմն մայրաթոր վիդիշեննար ոչ միայն շինարարություններով, այլ նաև եկեղեցականներով։ Ես կմտածեմ, որ եթե վեհապարը շարունակե իր գործունեությունը այս թափով, դագավին շատ ավելի երկար և ճանապարհ պիտի կտրե, և այս պատճառով մեր եկեղեցին շատ ավելի պիտի ծաղկի և շատ ավելի ներկայանալի վիճակ մը պիտի ստանա։